Դե սկսենք առաջի մասից, ձեր ասացի, իհարկե նրանք ամեն ձևով կաջակցեն, որ այս մարդը ընտրվի, Եվրոպան էլ կաջակցի, Միացյալ Նահանգներն էլ կաջակցի, նորից եմ ասում, եթե նրանք Պինոչետ են պահել Չիլեում, եթե շահ են բերել Իրանում իշխանության, դեմոկրատական ընտրված մարդուն հանել են շահ են բերել, դուք ինչ եք ուզում։ Այստեղ իրենց շահերի մասին է խոսքը, ոչ թե այս մարդու։ Ձեր համար անակնկալ էր, որ նա իրեն օգնում է։ Ես գրել եմ, չէ՞, մի քանի օր առաջ, տեսեք հիմա ինչ շոու է սկսվելու։ Դուք պատկերացրեք, քանի անգամ են խնդրել Վենսին, որ բանին, գովի Փաշինյանին։ Պատկերացրեք, քանի զանգ ա եղել Վաշինգտոնի Երևանի մեջ, որ խնդրում եմ մեզ գովեք, որ մենք ընտրվենք։ Պատկերացրեք, իհարկե, ասել եմ, Նենսի Պելոսիի շոուն արել, հեսա կտեսնեք ինչ են անելու, երկու օր ինչ շոու է սկսվելու։ Իհարկե օգնելու են, Եվրոպան էլ է օգնելու։ Հայաստանը հանձնել, Թուրքիան, Ադրբեջանը տիրեն Կովկասում Իսրայելի հետ միասին, Իրանին, Ռուսաստանին դուրս հանել։ Քանի տարի է մենք սա բացատրում ենք։ Հիմա հույս կա թե չէ, իմ կարծիքով նախ այս ընդդիմությանը ես ավելի լավ է ոչինչ չասեմ, եթե ուզում եք ասեմ, հետո ինձ խնդրեք կասեմ։ Հիմա ես ինձ կզսպեմ։